Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր Եփրատ կենտրոնի նախագահ Թուրքագետ Գևորգ Պետրոսյանն է։ Բարև ձեզ։ Ողջույն։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, Գևորգ։ Հրավիրել եմ ձեզ զրուցելու Թուրքիայում տեղի ունեցող քաղաքական փոփոխությունների, մասնավորապես վարչապետի հեռանալու և նոր թեկնածուի նշանակելու, և նաև հունիսի 2-ին Բունդեսթագում Գերմանիայի խորհրդարանում քննարկվելու է հայոց ցեղասպանության ճանաչման հարցը։ Սկսենք այս հարցի քննարկումից, միջազգային ցեղասպանության միջազգային ճանաչման շարունակությունն է կարծես թե 100 տարին լրանալուց հետո ցեղասպանությունից։ Հնարավոր համարում եք արդյոք, որ Բունդեսթագը կընդունի ցեղասպանությունը դատապարտող բանաձև, և եթե այո, ինչ կտա դա միջազգային ճանաչման գործընթացին, նոր ինչ-որ ալիք կբերի թե։ Ինչ բուն հարցին անդրադառնալը, ես ցանկանայի խոսել ընդհանրապես հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի մասին, որովհետև ես անձնապես մի փոքր վերապահումով եմ մոտենում այդ հարցին, այն պատճառով, որ մեր փորձը, ժամանակը և ծախսած ջանքերը ցույց են տվել, որ դա ամենաարդյունավետ ճանապարհը չէ հայոց ցեղասպանության հետևանքների վերացման, և ժամանակն է, այսպես, փոխելու մեր ռազմավարությունը, ավելի բազմաբովանդակ, բազմակողմանի դարձնելու պայքարը և չկենտրոնանալու և հասարակության մակարդակով, և սփյուռքյան կազմակերպությունների և պետական մակարդակով միջազգային ճանաչման վրա, որովհետև կարծում եմ գոնե այժմ մենք կարող ենք գտնել այլ ճանապարհներ, եթե անմիջապես էլ այդ ճանապարհներով չգնանք, գոնե դրանց փնտրտուքը ներկայումս անհրաժեշտություն է։ Այնուամենայնիվ կարևոր է իհարկե միջազգային ճանաչումը որպես ուղություններից մեկը, բայց ոչ գլխավորը, այսինքն ինչպես նշեցի, ավելի բազմակողմանի պայքար պետք է լինի, և դա լինի ճյուղերից, ուղություններից մեկը, ավելի հանրային դարձնելու ցեղասպանության հարցը, և այսպես ավելի մեծ ուշադրություն հատկացնելու դրան, սակայն դա ուղղակիորեն չի բերելու ցեղասպանության հետևանքների վերացման։ Վերադառնալով արդեն Գերմանիայի օրինակին, Գերմանիան կարևոր երկիր է ցեղասպանության միջազգային ճանաչման տեսանկյունից, որովհետև ցեղասպանության տարիներին եղել է Օսմանյան կայսրության ամենամերձավոր դաշնակիցը, այսպես տարատիպ խոսակցություններ կան հանցակցության մասին, միջամտության մասին, առնվազն պատմական փաստն այն է, որ եղել է ամենամոտ դաշնակիցը, ընդ որում ռազմական հարցերում շատ կոորդինացված աշխատանքներ է կատարվել, մասնավորապես Էնվեր Փաշայի և գերմանական ղեկավարության միջև կապերը, դա պատմական փաստեր են, շատ մերձավոր կապերը, և կրկին վերադառնալով Գերմանիային, այստեղ կարևոր է ընտրված ժամանակահատվածը, թե ովքեր են ներկայացրել խորհրդարան և ինչ կարող է լինել։ Կարծում եմ ներկայում նման բանաձևի ընդունումը իշխող կուսակցության համար Անգելա Մերկելի գլխավորության այնքան էլ նպատակահարմար չէ, ընդհանրապես գերմանական պետության համար, վերցնելով, հաշվի առնելով գերմանական պետության շահերը, ներկայում ամենահարմար պահը չէ, որովհետև հաստականների խնդրի պատճառով, հաստականների խնդիր, Եվրոմիություն, Թուրքիա վիզային համակարգի շուրջ բանակցություններ, և տեսնում ենք, որ Եվրոպան և Գերմանիան ընդհանրապես աչք են փակում մի շարք զարգացումների վրա, և հաշվի առնելով փախստականների հետ կապված այդ գործընթացը, օրինակ փակվեց Թուրքիայում գլխավոր ամենամեծ տպաքանակ ունեցող լրատվամիջոցը Զամանթերթը, տարբեր այդպես ռեպրեսիաներ, քրդական խնդրում տեսնում ենք, որ ինչպիսի բավական այսպես կոշտ պայքարի միջոցներով է առաջնորդվում Թուրքիան, և նրա ղեկավարը Էրդողանը ընդհանրապես ավտորիտար ռեժիմի ամրապնդում է Էրդողանի կողմից, այ եթե այս ժամանակահատվածի հետ չհամընկներ, հաստատ եվրոպական արձագանքն այլ էր լինելու, ինչը ցույց է տվել վերջին տարիների փորձը։ Ուստի այս դեպքում Եվրոպան փորձում է, և Գերմանիան նույնպես, հնարավորինս խուսափել Թուրքիայի հետ ուղիղ արձակատումից, հաշվի առնելով գործարքը և դրա կարևորությունը։ Այսինքն հայկական հարցը հերթական անգամ դարձել է Եվրոպայի համար երկակի ստանդարտներում գործածվելիք ինչ-որ մի խաղակարդ, թե պարզապես… Դա վաղուց էր այդպես, ոչ միայն Եվրոպայի համար, այլ մի շարք տարբեր աշխարհի պետությունների, Միացյալ Նահանգները այդ թվում, այսինքն ընդհանրապես հայոց ցեղասպանության հարցը այսպես երկու խնդիր է լուծում, եթե ընտրություններից առաջ է, ապա ստանալ տվյալ երկրում բնակվող էթնիկ հայերի ձայները, և մյուսը արտաքին քաղաքականության շրջանակներում որպես ճնշման լծակ Թուրքիայի դեմ, ինչը ցավոք տեսնում ենք, և դա փաստ է, պետք չէ դրանից փախուստի դիմել, այլ ընդունել այնպես, ինչպես կա։ Ես հենց դրա համար էլ կրկին վերադառնում եմ այդ վերապահումներին, այո,
ինչու եմ ես վերապահումով վերաբերում այդ հարցին։ Լավ, խոսենք արդեն Թուրքիայում տեղի ունեցող իրադարձություններին, քաղաքական փոփոխություններին։ Դուք էլ նշեցիք, որ Թուրքիայում զարգացումներ են ռեպրեսիաների տեսքով, քաղաքական փոփոխությունների տեսքով, որոնք ըստ էության պետք է ազդեին Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունների վրա, բայց Եվրոպան բավական լուրջ աչք է փակում կամ չտեսնելու է տալիս այդ փոփոխությունները, որոնք ակնհայտ են Թուրքիայում և ահազանգում են այդ մասին ամենուր և ամեն ժամ գրեթե։ Դավութողլուի հերացումը որքանով կարող է ազդել Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունների փոփոխության վրա, կարծում եմ Դավութողլուն թուրքական ղեկավարության այն անձներ, որը կարողացավ ավելի հավասարակշիռ վիճակի բերել Եվրամիության հետ հարաբերությունները, եւ գաղթականների հարցով բանակցությունները վիզային ռեժիմը, այսպես Դավութողլուի ջանքերի արդյունք են, եւ տեսնում ենք, որ եւ թուրք փորձագետներն են նշում, որ դա նույնպես ազդեց, որպեսզի Դավութողլուն հեռացվի մեծ քաղաքականությունից, քանի որ նրա վարկանին շաճում էր ոչ միայն երկրի ներսում, այլ նաեւ արտաքին ճակատում, հենց մեկնել Եվրամիության հետ հարաբերություններում, ավելի դրական էր ընկալվում Դավութողլուն Միացյալ Նահանգներում, եթե Էրդողանին չէին ընդունում, ապա Դավութողլուի նկատմամբ վերաբերմունքն այլ էր, ուստի այսպես նաեւ քաղաքական խանդա կարող ենք այդպես բնութագրել, կամ ընդհանրապես հնարավոր մրցակցի վերացում, եթե ավելի այսպես ռեալ պոլիտիկի տեսանկյունից դիտարկենք, եւ տեսնում ենք, որ Դավութողլուն արդեն պետք չէր Էրդողանին, որովհետեւ նրա վարկանի շաճում էր, նրա հեղինակությունը աճում էր, իսկ Էրդողանին պետք էր այսպես ցածր պրոֆիլի, հենց ինչպես իր կուսակիցներն էին ասում, վարչապետ, որը էլ ավելի կենտարկվի Էրդողանին։ Այնպես չէր, որ Դավութողլուն գործում էր ամբողջովին անկախ, իհարկե իր կախումն ուներ Էրդողանից, դա դեֆակտո այդպես էր, այդպես փոխհարաբերությունները, որքան էլ Էրդողանը պաշտոնապես կապ չունենա արդարություն և զարգացում կուսակցությանը հետ, վարչապետի վերադասը չլինի, ընդ հակառակը թուրքական օրենքներով վարչապետի այդպես աթոռը շատ ավելի բարձր է, քան նախագահին, բայց տեսնում ենք հակառակ երևույթը։ Այնուամենայնիվ Էրդողանը փորձեց անգամ Դավութողլուն էլ էր անգամ Էրդողանի համար ավելի այսպես ծանրակշիռ մեկը, և պետք է փոխարինել նրանով, ում տեսնում ենք, այսինքն կապի ծովագնացության հարցերի նախարարը Բինալի Յիլդերեմ, բայց մինչ դրան գալը, Գևորգ, կուզեի խոսենք, հնարավոր է, որ Դավութողլուն որպես Եվրամիության հետ ավելի մեղմ քաղաքականություն իրականացնող ֆիգուրի հեռացումը թուրքական քաղաքականությունից ազդի Թուրքիա-ԵՄ հարաբերությունների վրա, թե պայմանավորվածությունը հարաբերությունների շահերը այնքան խորն ու այնքան բազմազան են, որ Դավութողլուի գնալ չգնալ նստայության էական չի կարող լինել։ Կարծում եմ, որոշակի դեր այնուամենայնիվ խաղալու է, որովհետև կրկնում եմ, բավական Դավութողլուն աշխատանքեր տարել, որպեսզի այդ հավասարակ շուրջանը բերել, իսկ Եվրամիություն-Թուրքիա հարաբերությունները այսպես անընդհատ վայրի վերումներով, բազմաթիվ խնդիրներով հարաբերություններ են, որտեղ շատ լուրջ ջանքեր են պետք գործադրել, և Դավութողլուն այդ ուղղությամբ քայլեր էր արել։ Ուստի կարծում եմ, որ տուժելու են որոշակի, և տուժելու են ոչ միայն Եվրոպայի հետ հարաբերությունները, այլ նաև տարածաշրջանային տեսանկյունից, որովհետև Թուրքիան ավելի անկանխատեսելի է դառնալու։ Եթե Դավութողլուի ժամանակ գոնե որոշակի օրենք անկանխատեսելի էր Թուրքիայի արտաքին քաղաքականությունը, ավելի հավասարակշռված էր, և Դավութողլուն արդեն դեռ վաղուց իր այսպես քաղաքականությունը, գաղափարական ուղղվածությունը հայտնի էր դարձրել և փորձում էր իրականացնել, ապա այս դեպքում կարելի ասել շատ բան կախված է լինելու Էրդողանի տվյալ պահի տրամադրությունից։ Տրամադրությունից մի փոքր ես այդքան համաձայն չեմ, որ Էրդողանի ներկայացնում են որպես խենթ, որպես այսպես խելագար մեկը, որը տվյալ պահի տակ ինչ-որ բաներ է անում։ Շատ այդ տվյալ պահի տակ արված բաները ունեին քաղաքական հաշվարկներ, քաղաքական նպատակներ, որոնք նրան միավորներ են բերում։ Այդպես միանշանակ Էրդողանին ասել անկանխատեսելի խելագար մեկը ես այդքան էլ չեմ կիսում, իհարկե բռնկուն բնավորության դերը, սակայն դա ևս ծառայում է իր քաղաքականության իրականացմանը։ Շատ լավ, Գևորգ, արդարություն և զարգացում կուսակցությունը երեք առաջադրեց իր առաջնորդի թեկնածուին Բինալի Յիլդերեմը, որի մասին դուք խոսեցիք, ինչպիսի վարչապետ կարող է լինել նա, խոսում են, արդեն գրվում է մամուլում, և ակնհայտ է, որ նա Էրդողանի սիրելիների խմբում է, հա՞։
Սիրելիների եւ ենթարկվողների, հա, այդպես ասենք, որովհետեւ կրկնեմ, հենց Էրդողանի կուսակիցները նշել էին, որ նոր վարչապետը պետք է լինի ավելի ցածր պրոֆիլի, ինչ է դա նշանակում, մեկը, որը գրեթե ամբողջությամբ պետք է հետևի Էրդողանին, եթե Դավութոգլուն հետևում էր մասամբ կամ համաձայնեցնելով, ապա այս դեպքում շատ ավելի կախյալ մեկը պետք է լինի եւ ԵԼԴՌՄ-ը ամբողջովին այդ պատկերի մեջ տեղավորվում է։ Իսկ ընդհանրապես ինչ պետք է սպասել նոր վարչապետից, կարծում եմ հաշվի առնելով նրա անցած ուղին, Թուրքիայում շարունակվելու է այսպես ենթակառուցվածքներին ուղված խոշոր նախագծերը։ Դրա համար այս վարչապետի թեկնածուն լավագույնս է համապատասխան Թուրքիան, որովհետև տասնյակ տարիներ աշխատել է այս ոլորտում եւ մի շարք ենթակառուցվածքային նախագծերի այսպես իրականացնողն է եղել կամ ղեկավարն է եղել, ուստի պետք է սպասենք, որ Թուրքիան այսպես ավելի մեծ զարկ է տալի, օրինակ օդանավակայանների կառուցման, տարանցիկ ճանապարհների կառուցման եւ նմանատիպ այլ քայլեր է կատարել եւ պետք է հաշվի առնել, այո, պետք է հաշվի առնել, որ Թուրքիայում այսպիսի մի նպատակ կա 2023 թվականին, երբ լրանում է Թուրքիայի Հանրապետության հիմնադրման 100-ամյակը, մի շարք խոշոր նախագծեր կյանքի կոչել տարբեր ոլորտներից, եւ տնտեսական, եւ ենթակառուցվածքային, եւ ռազմական, այնպես որ այս տեսանկյունից էլ կարծում եմ ԵԼԴՌՄ-ը որոշակիորեն համապատասխանում է Էրդողանի այդ տեսլականին, բայց եւ հետաքրքիր է, թե ինչպես է ընկալում մամուլը եւ ընդհանրապես Թուրքիայում այսպես սոցիալական ցանցերի ուրեմն օկտատերերը, ես բավական երեկոյան, որովհետեւ ԵԼԴՌՄ-ը սոցիալական ցանցերի նկատմամբ մեղմասած բավական այսպես ոչ ադեկվատ վերաբերմունք ունի, դա գալիս է արդեն Էրդողանի քաղաքականության կրողն է, հա, կարող ենք ասել, որտեւ Էրդողանը նույնպես այսպես ագրեսիվ վերաբերմունք ունի այդ հարցում, թե կոնկրետ ինչպես են արձագանքում նրան եւ ինչպես է հասարակության մեջ գոնե սոցցանցային տիրույթում նրա ընկալումը։ Տեսնում ենք, որ հիշատակվում է այն, որ նրա տղան խաղամոլ է, այսինքն այդպեսի, եւ նշում են, թե Թուրքիան շատ լավ կլինի եւ Թուրքիան կվերածվի Լաս Վեգասի մեծ, եւ հետաքրքրական է, որ անմիջապես Թուրքիայում այդպեսի ավանդույթ կա, փորձում են նրա էթնիկ արմատները գտնել, հասկանալու համար, թե ինչ էթնիկ ցակում ունի եւ որտեղից է, եւ ահա պարզվում է, որ դեռ վարչապետի թեկնածու լինելուց մի քանի տարի առաջ շատ է խոսվել այդ մասին, մասնավորապես ազգային ամուլական մամուլում, եւ նշվել է, որ նրա արմատները Ալաշկերտից են, այսինքն մեր պատմական, ոչ, խոսում է քրդական ցանկման մասին, որովհետեւ ներկայում այդ տարածքում տարածքները գլխավորապես քրդաբնակ են, եւ նրա արմատների մասին դեռևս հայկական հետք չեն գտել, այնուամենայնիվ խոսում է, որ քրդական արմատներով է։ Շատ լավ, խոսենք Թուրքիայում փոփոխվող Թուրքիայի, այսպես դուք նշեցիք, որ շատ մեծ ծրագրեր հնարավոր է իրականացվեն 100-ամյակին ընդառաջ, տնտեսական ինվեստիցիաներ, մի կողմից տնտեսությունը կարծես թե Թուրքիայում զարգանում է, մյուս կողմից ավտորիտարիզմը ավելի ու ավելի արմատավորվում է Թուրքիայում, այս փոփոխվող Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները, չեղած հարաբերությունները, կամ Հայաստանը ինչպես պիտի դիրքավորվի, որովհետև իր անմիջական հարևանը օր-օրի փոխվում ու փոխվում է, ինչպիսին պիտի լինի մեր հարաբերությունները, ինչպես պիտի մենք փորձենք խոսել կամ փորձենք արդյոք խոսել Թուրքիայի հետ, թե ոչ։ Վերադառնալով տնտեսական հաջողությունների թեմային, ինչու էր Էրդողանը տարիներ շարունակ կարողանում հաղթել, որովհետև կարողացել էր տնտեսությունը բերել զարգացման նոր փուլի, եւ շարքային քաղաքացու գրպանը շատ ավելի գումար էր մտնում, ավելի կայուն իրավիճակ էր տնտեսական, քան նախկինում, դա բերում էր Էրդողանին ձայներ։ Վերջին շրջանում սակայն Թուրքիան եւս տնտեսական խնդիրներ ունի, այսինքն նախկին ծաղկումը որոշակիորեն դանդաղել է, տարբեր ուղություններում դադարել, եւ դա իհարկե ճնշում է բերում, ինչն էլ ինչինի պատասխան Էրդողանը, որպես իշխանությունը պայ ավելի ավտորիտար մեթոդների է դիմում, այսինքն դա նաեւ տնտեսական որոշակի վատթարացման հետևանքի այն, ինչին գնում է Էրդողանը, այո։ Ուստի մեզ համար գրեթե մեծ հաշվով ոչինչ չի փոխվելու, որովհետև 2002 թվականից մենք շփվում ենք Էրդողանական Թուրքիայի հետ, այսինքն դրա փորձ ունենք, դրա պատուգները տեսել ենք, դրա հետևանքները գիտենք, այսինքն այդ փորձը գոնե ունենք, եւ այդ ամեն ինչը հաշվի առնելով պետք է շարունակել քաղաքականությունը Թուրքիայի հետ։ Այստեղ սակայն կարևոր է մեկ այլ հանգամանք, Թուրքիայի արտաքին քաղաքականության
այսպես տվերային ճարտարապետը Դավութոգլուն էր։ Եվ Դավութոգլի հերացումը այո, նմանատիպ ընդհանրապես, այո, այդ քաղաքականություն, որը ձախողված են համարում, եւ ես էլ կիսում եմ այդ կարծիքը, որ որոշակիորեն ձախողված է, թե որոշ այսպես դրական կողմեր էլ է ունեցել Թուրքիայի համար իհարկե։ Այնուամենայնիվ տեսնում ենք, որ կոնկրետ Դավութոգլուից հետո Թուրքիա արտաքին քաղաքականությունը կարող է վերաձևակերպումների ենթարկվել, փոխվել, եւ որոշակի իհարկե ժամանակ է պետք հասկանալու համար, թե ինչ ուղղությամբ է շարունակվելու։ Որովհետեւ սպասել, թե անմիջապես նոր վարչապետի նշանակումից հետո կտրուկ կփոխվի Թուրքիա արտաքին քաղաքականությունը, այսինքն սկզբունքային փոփոխություններ սպասել պետք չէ։ Սակայն ժամանակի ընթացքում, երբ այդ իներցիան գործընթացը դադարեցվի, կարծում եմ որոշակի փոփոխություններ պետք է սպասել։ Եվ ես անձամբ հաշվի առնելով Էրդողանի անձնական մոտեցումների վարած քաղաքականությունը, դրական փոփոխություններ չեմ սպասում։ Շատ կոնկրետ Թուրքիայի քաղաքականության տեսանկյունից։ Եվ վերջին հարցը, Գևորգ, դուք նշեցիք, որ Դավութոգլուի հերացումը պայմանավորված էր նաև նրա որոշակի խարիզմատիկ ու ինքնուրույն լիդեր լինելու հավանականությամբ, ցկտման, ցկտման հավանականությամբ, եւ կանխվեց այն ենթադրյալ ուժի ստեղծումը, որը կարող էր հայտ ներկայացնել ընդդեմ Էրդողանի իշխանության։ Այս պահին կա այդպիսի մի ֆիգուր կամ քաղաքական ուժ, որը կարող է վաղը դառնալ Էրդողանի համար լուրջ քաղաքական մրցակից։ Այսպես քաղաքական ուժ հենց այդ իմաստով չկա, ֆիգուրներ կան, որոնք եթե կարողանան համախմբվել նույն գաղափարի շուրջ, ապա կարող են լուրջ մրցակցություն ստեղծել Էրդողանի համար։ Դա Աբդուլագյուլն է, Բյուլենտ Արանչը եւ Դավութոգլուն, որը նույնպես մեծաշով թեև կուսակցության մեջ է, մեծ քաղաքականությունից հեռացված է ու բավական այսպես կոշտ ձևով է հեռացված։ Այնպես որ եթե այսպես քաղաքական կամք լինի այս երեքի եւ կան նույնպես ԱԶԿ-ից հեռացված, Էրդողանի թեթև ձեռքով հեռացված կերպարներ, որոնք նույնպես որոշակի քշիռ ունեն, ապա կարող է ստեղծվել Թուրքիայում Էրդողանական արդարություն եւ զարգացում կուսակցությանը հակաստող ուժ։ Ասում ենք Էրդողանական, դա իհարկե դե ֆակտո, որովհետեւ դե յուրը Էրդողանը այդ կուսակցության հետ կապ չունի, բայց տեսնում ենք նա շատ ավելի մեծ կապեր ուներ, քան Դավութոգլուն, ով հանդիսանում էր վարչապետից բացի նաեւ կուսակցության ղեկավարը։ Այնպես որ տեսնում ենք, որ Էրդողանական Թուրքիան է իր կանոններով գործում, եւ կրկնում եմ, եթե այդ երեք ֆիգուրները, ես հիմնական ֆիգուրներն եմ նշում, կարողանան համախմբվել, կարող են ձեռնոցնետել Էրդողանին։ Շատ լավ, շնորհակալ եմ, Գևորգ, մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Սիվիլնետին։